Ուրեմն իմ դիրքորը շումը գալիս են եկեղեցու կողմից ընդունված դարը շարունակ իր ավանդույթից, քանի որ եկեղեցին իրեն համարում է եւ այդպես էլ կա, այսինքն ժողովրդի մի մասնիկը կամ հավաքատեղին, ապա իմ կարծիքով եկեղեցին պետք է անընդհատ եւ անընդմեջ խոսի ժողովրդին հուզող հարցերից. Այսինքն բոլոր այն սոցիալական հարցերը, որոնք հուզում են այսօր հայ հասարակությանը, եկեղեցին պետք է իր դիրքորոշումը շատ ակտիվ եւ անընդմեջ արտահայտի այդ ուղղությամբ։ Եթե ինչ Բերթում ասենք տեսնում ենք բանտում ինչ որ մարդիկ բողոքի որպես ակցիա իրենց բերաններն են կարում, եկեղեցին պետք է խոսի այդ մասին։ Տեսնում ենք սոցիալական ծայրահեղ ծանր վիճակ, աղքատություն, թշվառություն, մարդկանց իրենց տներից արտաքսում, Բյուզանդի փողոց, Արամի փողոց, եկեղեցին պետք է իր դիրքորոշումը արտահայտի դրա վերաբերյալ։ Եվ եկեղեցին չպետք է սահմանափակվի զուտ ծիսական գործողություններ կատարող մի մարմնով, այսինքն թաղումներ ու հարսանիքներ կատարելով, այլ պետք է լինի հասարակության մի մասնիկը, ինչին որ կոչված է լինելու։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ բոլոր հարցերը անխտիր, քաղաքական լինեն դրանք, թե սոցիալական լինեն, բոլոր հարցերում նա պետք է ունենա իր դիրքորոշումը։ Եվ այս պարագայում ևս իհարկե եկեղեցին պետք է իր հստակ դիրքորոշումը արտահայտի, եւ եթե թեկուզ ընտրությունների ժամանակ ինչ որ մի տեղամասում եկին ծեծել են, մի տեղ ընտրությունների քվե են կեղծել կամ լցոնում են արել, օրենքի խախտում է տեղի ունեցել, եկեղեցին պետք է որպես հոգևոր, բարոյական, այսպես սկզբունքները պահող հաստատություն պետք է դիրքորոշումը հստակ արտահայտի այդ հարցերի վերաբերյալ։ Օրինակ վերջերս մենք ականատես եղանք Հռոմի Պապի ընտրությունների եւ պետք ասել, ինչի վրա էր ողջ հասարակության, ողջ մարդկության ուշադրությունը, նրա վրա էր, որ Հռոմի նորընտիր Պապը բավականին խստակեն ցաղ է, տարբերվում է իր նախորդներից եւ չի վարանում իր ակտիվ դիրքորոշումը արտահայտել տարբեր սոցիալական հարցերի վերաբերյալ։ Ճիշտ է, կաթոլիկ եկեղեցու խնդիրները ավելի գլոբալ են, քան մեր խնդիրները, այդ տեսանկյունից որոշակի տարբերություն կա, բայց այնուամենայնիվ թե լոկալ, թե գլոբալ հարցերով հայ առաքելական եկեղեցին պետք է ունենա իր հստակ դիրքորոշումը։ Մենք հիշում ենք տարիներ առաջ, երբ որ սոցիալական քարտերի հետ կապված աղմուկ բարձրացավ, վեցերի հետ կապված, եկեղեցու դիրքորոշումը բավականին ուշացավ, այնինչ պետք է նրա դիրքորոշումը ոչ թե հաջորդեր, այլ պետք է նախորդեր այդ պրոբլեմին։ Հայ առաքելական եկեղեցին հայկական հնագույն կառույցն է, սոցիալական ինստիտուտը, համակարգը, բնականաբար լուրջ հեղինակություն վայելող իր պատմական անցյալի ու ներկայի նաև գործերի համար։ Մեր պետության ձևավորման առաջին պահից եկեղեցին միշտ աջակցել է հնարավորինս պետության կայացմանը, չարժի այդ մանրամասներ քննարկել, հիշեցնել, ով գիտի գիտի, բայց հասկանում եք, հնագույն սոցիալական ինստիտուտը այդ տարերի փորձով իր չի կարող խառնվել ամեն տեսակ բաների մեջ, հատկապես որ մենք կրոնապետություն չենք, պետությունը եկեղեցին անջատված են, եկեղեցին քաղաքական հարցերի մեջ բոլորովին տեղակատարություն չունի, եկեղեցին իր ոլորտն ունի, իր գործ ունի, բոլորովին ուրիշ խնդիր է, որ եկեղեցին իր հեղինակության կազմակերպմանը, հնարավորությունների առաջարկով օգնում է պետությանը բազմաթիվ հարցերում, կրթական, սոցիալական, բայց պահանջել, որ եկեղեցին ակտիվ տեղակատարություն ունենա քաղաքական կյանքում, ես կարծում եմ, որ ճիշտ չէ։ Մեր եկեղեցին շատ երկար է աղոթել ու գործել պետություն, հայկական պետություն ստեղծելու, ապահովելու համար, որ անխնա կամ վատ մտածված կամ պահի տակ
ռեակցիա տա քաղաքական որևէ պրոցեսին։ Ես ավելի հակված եմ, որ դա տիսական գործողություն է, որին ուղղակի մասնակցում են։ Իհարկե չեմ բացառում, որ որոշ հոգևորականներ բավականին սրտ հարաբերություններ ունեն իշխանական տարբեր մարմինների հետ, ինչը եթե իշխանությունները ընտրված լինեն ժողովրդի կողմից ժողովրդավարական եղանակով, ես այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Իսկ եթե այդ իշխանությունները ժողովրդավար չեն, ես այդտեղ մեծ խնդիր եմ տեսնում և կհամատեի ես նույն վիճակը ժամանակին նույն ուրեմն Իսպանիայի բռնապետական ռեժիմի կամ բրազիլական բռնապետական ռեժիմների հետ, երբ որ փաստորեն եկեղեցին դարձավ այն կարևոր օղակը, որը ժողովրդին բերեց և հասարակությունը ազատագրեց և փաստորեն հանգեցրեց ուրեմն ժողովրդավարական համակարգի հաստատման, փառք Աստծո մեր իրավիճակը տարբերվում է որոշակիորեն, այսինքն ֆրանկոյական ռեժիմից, բայց այնուամենայնիվ եկեղեցու դիրքորոշումը չպետք է դրանից լինի առավել պակաս և առավել թույլ, այլ պետք է լինի պրոակտիվ, որի շնորհիվ ես կարծում եմ, որ տեղի կունենա եկեղեցու հեղինակության զգալի բարձրացում հասարակության շրջանակներում, ինչին և եկեղեցին ցանկանում է և ձգտում են շատ հոգևորականներ, և միակ ճանապարհը այստեղ և հիմնական ճանապարհը եկեղեցու հեղինակության բարձրացման հենց այս է, լինել ակտիվ բոլոր հասարակության հուզող բոլոր հարցերում։ Գիտեք, ընդհատումների պատճառով իսկապես մեր եկեղեցու մասնակցությունը կարող է տարբեր կերպ ընկալվել։ Բավական աթեիստական հասարակություն ունենք, նորով դարձի եկող հասարակություն ունենք, որ չգիտեմ, ինքն էլ չի հստակեցրել իր ակնկալիքը եկեղեցուց, հասկանում եք, միևնույնն է, մենք վերադարձել ենք պատմական ավանդույթներին, երբ որ եկեղեցին պարզապես օրնությունն է բերում, անկախ նրանից, թե ինչ քաղաքական, դա ծես, դա ուղղակի ծես, եթե ամերիկյան դատարանում հավատացյալ քրիստոնյան կամ ամերիկյան պաշտոնյան երկնունակալության ժամանակ ավետարան մահմետական պաշտոնյան հուրանի վրա է երթում, հայեր սրբ պիտի ավետարանի վրա երթենք, այդ ավանդույթի արժեք ունի, որը խորհուրդ ու խորհրդավորություն է հաղորդում այդ քաղաքական ձեսին, չեմ կարծում, որ դա քաղաքական վերլուծությունների ենթակա բան է, դա ավանդական ճիշտ նորմալ մոտեցում է, վստահաբար մեր արքաները, մեր իշխանները քաղաքական պահին երթվել են, էլի ավետարանի վրա, էլ հիմա էլ նախագահներն են երթվում, դա ավանդույթ է, դա ձեզ է, որը կրկնում եմ, խորհուրդ ու խորհրդավորություն է ու պատասխանատվություն է ավարտում են ձեզին, իրեն քաղաքական վերլուծության ենթարկել այդ ձեզը, ես չեմ հասկանում, գիտեք, եկեղեցին կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ շփոթել, կարծում եմ անթույլատրել է, ի վերջո կենտրոնական ընտրական հանձնաժողովն է ընտրություններով զբաղվում և դատարանն է զբաղվում։ Ես չեմ կարծում, թե եկեղեցին չի կարող չքննադատել իշխանությանը, այլ առավելապես նա պետք է քննադատի իշխանությանը, բայց ելում քննադատի, հասարակությանը քննադատի, երբ որ նախարարը ծեծում է ինչ-որ մեկին, եկեղեցին պետք է լինի առաջինը, որ քննադատի նրան, որովհետև ծեծը և մարդու իրավունքները հենց ամրագրված են բնական օրենքով, որի հիմքը պաստորեն հաճախ կրկնում են, որ ոչ թե սահմանադրությունը, այլ հենց աստվածաշնչը, այլ և նմանատիպ դեպքեր, որոնք կապված են նմանատիպ արատներ, թեկուզ կաշառակերություն, կոռուպցիայի երևույթներ, բազմաթիվ դատապարտելի երևույթներ, հենց առաջ հերթին պետք է եկեղեցին դուրս գա և դատապարտի այդ երևույթները, ինչպես մենք տեսնում ենք հաճախ տեղի ունենում այլ երկրների, օրինակ Վրաստանի օրինակում, տեսնում ենք, որ վրաց ուղղափառ պատրիարքը երբեմն չի զլանում քննադատել իշխանություններին, և դա միայն և միայն օգուտ է բերում նույն իշխանություններին, առավելապես հասարակությանը և եկեղեցուն։ Իմ կարծիքով մեր եկեղեցին հենց առաջին դարերից է, ստեղծման առաջին պահից է գործել, է հնարավորինս աջակցել հայկական պետության կառուցման։ Զարմանալի բան չկա, որ եկեղեցին, կրկնում եմ, մեր եկեղեցին շատ մեծ ջանք ու աղոթք է դրել հայկական պետության կառուցման գործում, որ իրեն թույլ տա պահի տակ ոչ խոհեն որոշումներ կայացնելու կամ կասկածելի ակտիվություն ցուցաբերելու։ Խնդրում եմ հաշվի առնել այդ փաստը, որ սա իսկապես
եթե մենք խոսում ենք հայ առաքելական եկեղեցու մասին, հնագույն հայկական սոցիալական ինստիտուտն է, որը դինացել է բոլոր տարերում ու բոլոր փորձություններով անցել է։